Totogaming.am Ինչ ենք ուզում մենք սահմանադրական այս փոփոխությունները առաջարկելով։ Մենք ուզում ենք, որ 6 տարին մեկ Հայաստանի Հանրապետությունում լինի սահմանադրական դատարանի նախագահի ընտրություններ։ Այնպես, ինչպես նախատեսված է Հայաստանի Հանրապետությունում հենց այս պահին գործող սահմանադրությամբ։ Բայց եթե ոչինչ չփոխենք, Սահմանադրական դատարանի հաջորդ նախագահի հաջորդ ընտրությունները տեղի կունենան 2035 թվականին։ Չնայած մեր սահմանադրությամբ գրված է, որ 6 տարի մեկ անգամ պետք է լինի սահմանադրական դատարանի նախագահի ընտրություններ։ Եվ նույն անձը մեկ անգամից ավելի, այսինքն 6 տարուց ավելի, չի կարող լինել սահմանադրական դատարանի նախագահ։ Բայց Սերժ Սարգսյանն ու Հրայր Թովմասյանը մի այնպիսի աբրակադաբրա են արել, որի արդյունքում սահմանադրական դատարանի իրենց մեկնաբանությամբ սահմանադրական դատարանի նախագահի հաջորդ ընտրությունները պիտի տեղի ունենան ոչ շուտ, քան 2035 թվականին։ Եվ Հրայր Թովմասյանը պիտի սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնում պաշտոնավարի 3 անգամ ավելի շատ, քան նախատեսված է գործող սահմանադրությամբ։ Պատկերացրեք հիմա մենք խորհրդարանական մեծամասնություն ունենալով օրենքները փոխենք, ասենք դե 2018-ին եղավ ընտրություններ, մի հատ էլ Հայաստանի պատմության մեջ ամենալավ ընտրությունները, էլ ինչի թիթիզությունա 5 տարի մեկ բռնենք ընտրություններ անենք, հաջորդ ընտրությունները 2035 թվին է, կլինի տենց բան, չի լինի տենց բան, դա նշանակում է արհամարել ժողովրդի իշխանությանը։ Մենք ուզում ենք, որ սահմանադրական դատարանի դատավորները պաշտոնավարեն 12 տարի, այնպես ինչպես գրված է սահմանադրությամբ։ Բայց եթե մնանք ոչիստների տրամաբանության մեջ, ուրեմն մեր սահմանադրական դատարանի դատավորները կան, որ 30, 25, 18 տարի պիտի պաշտոնավարվեն իրենց մեկնաբանության համաձայն, չնայած հենց այս բային գործող սահմանադրությամբ ասվում է, որ սահմանադրական դատարանի դատավորը կարող է պաշտոնավարել մաքսիմում 12 տարի, որովհետև նույն մարդը սահմանադրական դատարանի դատավոր կարող է լինել մեկ անգամ։ Մենք ուզում ենք, որ սահմանադրական դատարանը լինի բալանսավորված, այնպես ինչպես նախատեսված է մեր այս պահին գործող սահմանադրությամբ, որտեղ ասվում է, որ սահմանադրական դատարանի դատավորի 3 թեկնածու առաջադրում է Հանրապետության նախագահը, 3 թեկնածու առաջադրում է կառավարությունը եւ 3 թեկնածու առաջադրում է դատավորների ընդհանուր ժողովը։ Այսօր մեր սահմանադրական դատարանի 7 անդամները, ում հարցը մենք ուզում ենք լուծենք, նրանք ներկայացված կամ ընտրված են Սերժ Սարգսյանի կողմից, նախորդ խորհրդարանի կողմից, Գալուստ Սահակյանի կողմից են առաջադրված, Հովիկ Աբրահամյանի կողմից են առաջադրված, Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից են նշանակված։ Մենք ասում ենք այսօրվա սահմանադրությամբ ուրիշ բան է նախատեսված, ուրիշ բան է գրած։ Գրած է, որ ազգային ժողովի սահմանադրական դատարանի նախագահի թեկնածու, ազգային ժողովի նախագահ կամ քաղաքական ուժը Սահմանադրական դատարանի նախագահի անդամի դատավորի թեկնածու առաջադրելու իրավունք չունի։ Բայց փաստացի մեր այսօրվա սահմանադրական դատարանի մեծամասնությունը չի համապատասխանում մեր սահմանադրությանը։ Եվ դա կուսակցական սահմանադրական դատարան է, դա հանրապետականների սահմանադրական դատարանն է, դա այն սահմանադրական դատարանն է, որը 20 տարի շարունակ արհամարել է ժողովրդի իրավունքը, ժողովրդի ամենասրբազան իրավունքը, որը է իշխանություն ընտրելու, ազգային ժողով եւ նախագահ ընտրելու։ Ամեն անգամ դուք գնացել եք ուրիշ մարդու եք նախագահ ընտրել, ամեն անգամ ուրիշ մարդ է հռչակվել նախագահ։ Ինչու? Որովհետև ոչ միայն այն պատճառով, որ եղել է կեղծարար իշխանություն, այլև այն պատճառով, որ եղել է խամաճիկային սահմանադրական դատարան։ Մենք այսօր մեր պրոբլեմը ոչ թե այն է, որ սահմանադրական դատարանը մեր կոնտրոլի տակ չի գտնվում,
եթե մենք ուզենանք եւ ուզենայինք համադրական դատարանը այո կոնտրոլի տակ կվերցնեինք մենք չենք մեզ պետք չի կոնտրոլի տակ համադրական դատարան մեր խնդիրն է որ այսօր գործող համադրական դատարանը գտնվում է նախկին իշխանության կոնտրոլի տակ եւ նախորդ իշխանությունը փորձում է համադրական դատարանը օգտագործել ժողովրդի իշխանությունը ջարդելու որպես գործիք եւ մենք ապրիլի 5-ին պետք է Քոչարյանասերժական իշխանության այդ վերջին մնացորդը համադրական դատարանը ավելի ճիշտ Հայաստանի համադրական դատարանը պետք է մաքրենք Քոչարյանասերժական իշխանության վերջին մնացորդներից եւ դրա համար անհրաժեշտ է գնալ ընտրական տեղամասեր եւ ասել այո առանց վախենալու որևէ բանից ինչու եմ ասում առանց վախենալու Հարապետականները եւ ոչ միայն հարապետականները իշխանության ողջ գոյության ընթացքում նրանց իշխանության բանաձևը եղել է ժողովրդին վախեցնելը վախն է եղել են գործոնը որի վրա նրանք իշխել են ժողովրդին վախեցրել են ձերբակալություններով աշխատանքից ազատելու սպառնալիքով ֆիզիկական սպառնալիքով վախեցրել են օլիգարխների եւ հանցագործների բանդաներով եւ նրանք այսօր չնայած իշխանություն չունեն մեծ խնդրեմ ունեն նրա հետ որ մեր այսօրվա ժողովուրդը վախեցած չի եւ նրանք անընդհատ ուզում են ժողովրդին վախեցրած լինեն վախեցնում են պատերազմով վախեցնում են սեռական փոքրամասնություններով վախեցնում են ինքնության կորստով հիմա էլ էսա նոր մոտակ ընկնիկ սկսեն վախեցնել կորոնավիրուսով էական չի ինչով նրանց պետք է որ ժողովուրդը վախեցած լինի որովհետև նրանք ժողովրդի վախի մեջ են տեսնում իրենց փրկությունը բայց մենք ասում ենք մենք չպետք է վախենանք ոչ թե նշանակում է որ պետք է անգիտակցաբար փնթի եւ ամփույթ գտնվենք պատերազմի վտանգների, ինքնության հետ կապված վտանգների, առողջապահության հետ կապված վտանգների, բայց դա աշխատանք է, որը պետք է անել։ Դե ոչ թե ժողովրդին վախեցնել, ընդհակառակը ժողովրդին պետք է քաջալերել, ժողովրդին պետք է դուխ տալ, ժողովրդին պետք է թևեր տալ, ժողովրդին պետք է միտք տալ, որպեսզի ժողովուրդը ամուր կանգնի իր ոտքերի վրա։ Իսկ նրանք նույնիսկ այն քաղաքական աղբանոցից, որում իրանք հիմա հայտնվել են, էլի չեն հանգստանում, էլի անընդհատ ուզում են վախեցնել ժողովրդին։ Եվ ժողովուրդը պետք է գնա եւ ապրիլի 5-ին ասի, որ ինքը վախեցած չէ, որ ինքը այո է ասում իր իշխանությանը, իր ինքնիշխանությանը, իր քաղաքացիությանը, իր հպարտությանը, իր արժանապատվությանը, իր հեղափոխությանը։ Հաջորդ հարցը, որ այսօրվա մեր օրակարգում կա, քաղաքական օրակարգում, այդ ընդդիմության հարցն է։ Որովհետև շատ է ասվում, որ քաղաքական դաշտը հեղափոխությունից հետո ըստ էության ավերվել է եւ ըստ էության ասվում է, որ ընդդիմություն այսօր գոյություն չունի։ Եվ շատերը մտածում են, թե եւ նույնիսկ բաց էլ դրա մասին ասում են, նույնիսկ գրում են, ասում են, այս կառավարությունը շատ մեծ թերություն ունի, ինքը ընդդիմություն չունի եւ ինքը չի որոշել թե ով է իր ընդդիմությունը։ Այս էլ հաջորդ ֆենոմենն է երրորդ հանրապետության պատմության, որը ըստ էության սկիզբ առավ 98 թվականից։ Երբ որ իշխանությունը իր համար ընդդիմություն է բուծում եւ սկսում է այդ ընդդիմությամբ մոլորեցնել ժողովրդին։ Մենք ասում ենք
մեր կառավարությունը չի պատրաստվում իր համար ընդդիմություն ստեղծել եւ ընդդիմություն բուծել, որտեղ իրական ընդդիմությունը պետք է ստեղծի ժողովուրդը։ Մենք երբ որ ընդդիմություն էինք եւ երբ որ մենք դարձանք այնպիսի ընդդիմություն, որը ի վիճակի էր իրականացնել առաջնորդել հեղափոխություն, այս ժողովուրդը որոշեց, որ մենք ենք այդ ընդդիմությունը։ Մենք ժողովրդի կողմից ստեղծված, մենք հիմա ասում ենք, որ մենք ժողովրդի կողմից ձևավորված իշխանություն ենք, բայց մենք ժողովրդի կողմից ձևավորված իշխանություն լինելուց առաջ ժողովրդի կողմից ձևավորված ընդդիմություն դարձանք, որից հետո դարձանք ժողովրդի կողմից ձևավորված իշխանություն։ Եվ մենք չենք պատրաստվում բուծել ընդդիմություններ, որովհետև դա վիրավորանք կլինի մեր ժողովրդի հասցեին։ Ժողովուրդը ինքը պետք է որոշի, թե այդ ընդդիմադիր ուժերից ովքեր են, որ արժանի են լինել ընդդիմություն։ Բայց սրա համար այդ ընդդիմության դերին հավակնող պոտենցիալ քաղաքական ուժերը պետք է դադարեն պայքարել ժողովրդի դեմ, դադարեն հին համակարգային մեթոդներով աշխատել ժողովրդի հետ, իբր հեղինակություն ձեռք բերելու համար, պիտի դադարեն վախեցնել ժողովրդին։ Ընդհանրապես ես ձեզ առաջարկում եմ բոլոր այն ուժերը, որոնք անընդհատ վախեցնում են ժողովրդին, այդ ուժերին ընդհանրապես պետք է մերժել, որտեղ նրանք չեն հարգում ժողովրդին, նրանց պետք է որ ժողովուրդը կծկված լինի, նրանց պետք է որ ժողովուրդը կռացած լինի, նրանց պետք է որ ժողովուրդը վախեցած լինի, իսկ մենք ասում ենք ոչ, մեր ժողովուրդը վախեցած չի եւ վախեցած չի լինելու, մեր ժողովրդի մեջքը պետք է ուղիղ լինի, մեր ժողովուրդը պետք է խեղճությունը հաղթահարի եւ հաղթահարում է, մեր ժողովուրդը արդեն իսկ 2018 թվականին իր քաղաքական խեղճությունը հաղթահարել է եւ եկել է ժամանակը, որ մենք իրար հետ հաղթահարենք մեր ժողովրդի սոցիալական խեղճությունը։ Մենք պետք է հաղթահարենք աղքատությունը, իսկ սրա համար մենք պետք է մեր ժողովրդին թևեր տանք, դուխ տանք, կամք տանք եւ պիտ կանգնենք մեր ժողովրդի կողքին, որպեսզի նրանք հաղթահարեն բոլոր դժվարությունները։ Եվ սրա մասին այս հանրաքվեն։ Այս հանրաքվեով դե յուրե ընդամենը մի հոդված է սահմանադրության վերախմբագրվում։ Բայց այդ մի հոդվածով, այս հանրաքվեով վերաձևակերպվում է մեր ամբողջ իրականությունը, վերաձևակերպվում է ամեն անհատի եւ քաղաքացու դերը մեր իրականության մեջ, վերաձևակերպվում է պետական կառավարման համակարգի եւ քաղաքացու դերը, վերաձևակերպվում է մթնոլորտը։ Մենք վերջնականորեն ասում ենք, որ որևէ մեկը հույս չունենա, որ անցյալը հնարավոր է վերադարձնել։ Մենք ապրիլի 5-ին պետք է այո ասենք մեր ապագային, մեր երեխաների ապագային։ Եվ ապրիլի 5-ին մենք պետք է այո ասենք մեր այսօրվա ներկա հաղթանակների։ Եվ ես հավատում եմ, եւ ես տեսնում եմ կոնկրետ Արենի գյուղում, որ աշխատանքով այո հնարավոր է, որ մենք հաղթահարենք մեր խնդիրները։ Արենի գյուղում տեսանք արդեն նախորդ անգամ եմ ես այդ հյուրանոցի մասին խոսել, մի հոյակերտ հյուրանոց է կառուցում, որ այս ամբողջ տարածաշրջանի կյանքը փոխելու է, ստեղծելու է աշխատելու հնարավորություններ, ավելի լայն հնարավորություններ, որովհետև Արենի ժողովուրդը փառք Աստծո հայտնի իր աշխատասիրությամբ։ Այստեղ տեղի է ունենում Հայաստանի ամենահրաշագեղ փառատոններից մեկը, գինու փառատոնը, որին մի քանի անգամ առիթ ունեցել եմ մասնակցելու։ Սա ընդհանրապես մեր քաղաքակրթության կարևորագույն կենտրոններից մեկն է, որովհետև մեր Արենին վկայությունն այն բանի, որ հայ ժողովուրդը հազարամյակներով է գինեգործությամբ զբաղվել եւ դեռ հազարամյակներով էլ զբաղվելու է։ Մենք պետք է ապրիլի 5-ին փակենք, Հայաստանը ազատենք,
Սամադրական դատարանը ազատենք քոչարանասերժական համակարգի վերջին մնացորդից։ Մենք ընդհանրապես պետք է անցյալի բոլոր մնացորդներից ազատվենք, որպեսզի կառուցենք նոր կյանքը, ապագան կառուցենք մեր երեխաների եւ այսօրը կառուցենք, որովհետեւ այսօր է ժամանակը, որ մենք պետք է ապրենք, այսօր է ժամանակը, որ մենք պետք է հաղթենք եւ սկսել են այդ ժամանակները։ 2018 թվականը մեզ համար քաղաքական հաղթանակների տարի էր։ 2019 մեզ համար տնտեսական, սոցիալ-տնտեսական հաղթանակների տարի էր։ 1 միլիոնից ավել մարդու աշխատավարձ, թոշակ, նպաստ ավելացել է։ Ավելացել են կապիտալ ծախսերը, սոցիալական ծախսերը, պետական բյուջեի եկամուտները ավելացել են ավելի քան 1 միլիարդ դրամով։ Տուրիզմի, որը շատ կարևոր թեմա է Արենի համար։ Տուրիզմի աճ ենք ունեցել 14%-ով, ներքին տուրիզմի աճ ենք ունեցել 40%-ով, հույս ունեմ դուք գոնե ձեր աշխատանքում այդ աճերը զգացել եք եւ տեսել եք։ Մենք այսօր զարգանում ենք։ Կլինեն խոչընդոտներ, բարդություններ, հիմա համաշխարհային տնտեսությունը բարդ շրջան է թևակողում։ Բայց կարևորն է նա, որ մենք ամրացնենք մեր թիկունքը, մեր պետական շենքերի, մեր պետական համակարգի ներսում, ականների գոյությունը բացառենք, ականաձերծենք մեր պետականությունը եւ զբաղվենք ամենօրյա ստեղծարար, ստեղծագործ աշխատանքով, որպեսզի Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի հարստանալու եւ հարստացնելու հնարավորություն ունենա։ Նախկինում հարստանում եւ հարստահարում էին։ Հիմա քաղաքացին իրենք հարստանում էին եւ հարստահարում էին քաղաքացուն։ Հիմա պետք է քաղաքացին հարստանա ինքը եւ իր աշխատանքով հարստացնի սեփական երկիրը, սեփական հայրենիքը, սեփական պետությունը։ Եվ ուրեմն ապրիլի 5-ին խնդրում եմ ձեզ, կոչ եմ անում, հորդորում եմ, միասին իրար հետ գնացեք ընտրական տեղամասեր, այո ասեք ձեր իշխանությանը, այո ասեք ձեր քաղաքացիությանը, այո ասեք ձեր իրավունքին եւ այդ իրավունքներից բարձրագույնին իշխանություն ձևավորելու քաղաքացիական իրավունքին։ Եվ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում, դուխով ժողովուրդ ջան, դուխով։ Եվ մի հայտարարություն, սիրելի ժողովուրդ, մենք չենք ուզում ձեզնից որևէ մեկի կանչը անարձագանք թողնել, ձեզնից որևէ մեկի հարցը անպատասխան թողնել, ձեզնից որևէ մեկի նկարվելու առաջարկը մերժել։ Մենք հիմա ուղղակի, քանի որ աշխատում եք շատ խիստ եւ ծանր գրաֆիկով, եւ մենք Երևանում նիստ ունենք արդեն, որից արդեն ուշանում ենք, մենք հիմա այստեղից ներողամի տեղեք, ուղղակի կիչնենք, կնստենք մեքենաները եւ կգնանք։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովը, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ծառայում եմ քեզ, Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ, դուխով հաղթանակած քաղաքացի։ Լավ եղեք ժողովուրդ ջան, լավ եղի Արենի։